Ես իմ այստեղի աշխատանքը համարում եմ անարդյունավետ։ Լոռու մարզի Ձորագյուղ համայնքի 28-ամյա ղեկավար Սուրեն Հարությունյանը հրաժարական է տվել։ 2 տարի առաջ ձայների 85%-ով գյուղապետ ընտրված երիտասարդն ասում է, փորձել է 300 բնակիչ ունեցող իր հարազատ գյուղում ինչ որ բան փոխել, բայց 8 միլիոն դրամանոց բյուջեով ոչինչ անել չի հաջողվել։ Ես չեմ եկել այստեղ աշխատելու որ աշխատավարձի համար կամ որպես աշխատանք կամ սա ինձ համար ինչ որ ինքնահաստատման մի հատ ուղղություն է, էլի։ Ինչքան աշխատավարձ էիք ստանում? 83,000 դրամ։ Բայց հիմա ինչով եք զբաղվել։ Ես այստեղ գյուղատնտեսությունով զբաղվում եմ, մեղվաբուծությունով եմ զբաղվում, անասնապահությունով։ Այդ կշարունակեմ, զուգահեռաբար էլ ինչ որ մի դուռ կբացվել։ Ընտրովի պաշտոնից հրաժարված համայնքապետը մատնացույց է անում գյուղի բազմաթիվ խնդիրները։ Մարզկենտրոնից 35 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղը գազաֆիկացված չէ։ Գյուղ տանող ճանապարհը քարքարոտ է, ջրի ներքին ցանցն էլ ամբողջովին մաշված։ 5 ամսվա աշխատավարձի պարտք են կուտակել, նորակառույց մանկապարտեզն էլ ստիպված փակել են։ Սուրեն Հարությունյանն ասում է, պաշտոնն ստանձնելուց հետո կրճատել է աշխատողների թիվն ու գյուղապետարանի ծախսերը, բայց միևնույնն է, գործը գլուխ չի գալիս, ասում է անկուսակցական գյուղապետը։ Ես չունեմ ծառայողական մեքենա, չունեմ նախատեսած վառելիքի և տրանսպորտային այլ ծախսեր, 2 տարվա ընթացքում ունեմ ընդամենը 1000 դրամի գործուղում դեպի Վանաձոր քաղաք։ Հիմա որ մտածում ես, մարդիկ ասում են, բա լավ է, որ Բաքու քյարը որն է, որ խոսքի անում է իր աշխատի մեջ։ Իմ քյարը, իմ շահը այն է եղել, որ ի նպաստ իմ գյուղի ես ինչ որ մի բան անեմ։ Մի դիմում էլ գյուղապետարանի հաշվապահ Բախշիկ Հարությունյանն է պատրաստվում գրել, նա ևս կթողնի աշխատանքը, որի դիմաց ամսական 55,000 դրամ նվազագույն աշխատավարձ է ստանում, հարկերի հավաքագրման պարտավորությունն իր վրա է դրված, մինչդեռ հատկապես վերջին 3 ամիսներին անգամ 0 ցուցանիշ է արձանագրել, այսօրվա դրությամբ հարկերի հավաքագրման պլանի միայն կեսն են կատարել։ Այսինքն կարող ենք ասել, որ հեղափոխությունը ավելի վատ անդրադարձավ Ձորագյուղի վրա։ Ավելի վատ անդրադարձավ այն առումով, որ մարդկանց մոտ տարածված միֆ կա, իբրև թե հարկերը պետք է ներվեն, զիջվեն, և դրանից ելնելով մարդիկ մտածում են ինչի տանք, եթե պետք է վաղը մյուս օրը ներվի, և բազմիցս ի պաշտոնի հայտարություններ ա եղել, միջև անգամ գրություններն ենք պատճենել, համայնքի տարբեր մասերում փակցրել, որ նման բան չկա ժողովուրդ։ Սեփական եկամուտների ցածր տոկոսներ ապահոված գյուղապետը պարտավոր է դատարան դիմել հարկերը չվճարող գյուղացուն։ Մարզպետարանի պահանջն է, մինչդեռ գյուղապետ Սուրեն Հարությունյանն ասում է, երբեք դատի չի տա իր համագյուղացուն։ Ինձ համար ավելի լավ է, ես վաղը մյուս օր պատճակատով դուրս գամ իմ գյուղացիների հետ նորի շփվեմ, քան թե ի պաշտոնե ինչ որ գնամ այդ քայլերի, որը որ կբերի մարդկային հարաբերությունների վատթարացմանը։ Ձորագյուղի բնակիչներին արդեն հասել են երիտասարդ գյուղապետի հրաժարականի մասին լուրերը, բայց չեն միջամտում, դա գյուղապետի գործն է, ասում են։ Մենք իրան ընտրել ենք ու խոսքի ինքը էլի ընտրությունների ժամանակ իրա թեկնածությունը դնել, մենք էլ իրան ենք ընտրել։ Ինքը շատ ազնիվ աշխատող տղա է, շատ ազնիվ, խելոք, համեստ, բայց ինչ հասկացել հավանական ժողովրդի պատճառով, որ հարգեր չեն ուզում, ինքն էլ չի կարամ տա դատարան, որ ժողովրդի աչքից ընկնի, դրա համար ինքը հրաժարական է տվել։ Դեմի չուն է, ոչ վճարեմ, աշխատանք չկա, բան չկա, որդյան։ Եթե գյուղացու։ Հարգերից մենք չենք հրաժարվում, բայց հնարավորությունը չի ներել։ Հարգերը վճարում եք, պարտք ունեք հարգերին։ Ունենք, հա։ Բայց ինչի՞ չեք վճարում։ Աշխատանք չկա, հնար չկա, ինչի՞ս վճարեն։ Ինչի՞ս, ինչքան պարտք ունեք։ Ես ինձ չգիտեմ, հա։ Շատ է։ Չէ, շատ։ Բայց գիտեք, այդ հարկերը չհավաքելու, ձեր չվճարելու պատճառով։ Բեզարած գնամ ես Հայաստանում։ Ես ավ։ Ավականին արդեն հաստատել է համայնքապետի հրաժարականը, Լոռու մարզպետը եկել, լսել է նրա առաջ քաշած պատճառներն ու առաջիկա օրերին հրաժարականի դիմումը կներկայացնի կառավարություն, քանի դեռ կառավարությունը որոշում չի կայացրել, Սուրեն Հարությունյանն ասում է, միտքն այլևս չի փոխի։ Որոշումն արդեն կայացված է ու դա փոխման ենթակա չէ։